Այսօր նայելով այս բոլոր մասնակցությունը, որ առավոտյան ժամը 8-ից ժողովուրդը մասնակցում անդուցեն, այսպիսի բան չի եղել։ Ժողովուրդը ես ասացի, ուզում է փոփոխություն, արդեն հոգնել է։ Ուզում է փոփոխություն։ Իսկ մենք էլ քվեարկել ենք լավ փոփոխությունների համար, որ ժողովուրդը լավ ապրի, փող աշխատի, տրամադրությունը բարձր լինի, այդքան է։ Հանդիպում շարունակենք էլի, այստեղ ընտրական process-ը չխաթարենք։ Իշխանությանը հաղթել։ Բաժարկյան դրսում շարունակենք ընտրական process-ը։ Խնդրեմ, այո։ Կանգնենք տեղավորվենք։ Շատ ուժեղ, այդպես աղբերներ ունեմ, ոնց պետք է դա։ Պարոն Զարուկյան, այստեղ։ Այստեղ կանգ։ Այո, ասեք։ Պարոն հավաքական ընդդիմությունը արդյոք շանս ունի այս ընտրություններում իշխանությանը հաղթահարել։ Միանշանակ, ուրիշ։ Ինչպես եք պատկերացնում, ինչքան ձայներով։ Ես այդպիսի բան ես չեմ կարող ասել ինչքան ձայն, բայց որ անպայման հաղթելու ենք, հաղթած ենք արդեն։ Մնացածը կնայենք, ովքեր որ ամենաշատ ձայն հավաքեց, նայել իր վարչապետ տեկածը կարաչան։ Եթե չի լավ, ոնց է քո անա։ Ես ուղղակի հարցնում եմ, բայց ուղղակի ես խնդրում եմ ձեզ, ձեր ցավը տանեմ։ Մենք բոլորս այս երկրում ներողություն, ձեր անը ոնց էր։ Մանյա ջան, մենք բոլորս այս երկրում ապրում ենք։ Կա 90 կուսակցություն, 19 մասնակցում է։ Եթե ցանկացած մարդ իր ուզածը պետք է իր երկրում լավ լինի, ժողովրդի դեմքին ժպիտ լինի, խաղաղություն լինի, զարգացում լինի, մարդը կարող է իր կյանքից բավականություն ստանալ։ Կուսակցական պատկանելիությունը կապ չունի։ Զարուկյանը եթե այդ գործի մեջ խառնվել է նորից, ոչ թե ինչ որ դրա կարիքը ես ունեցել եմ, ոչ պաշտոնի կարիք ունեմ, ոչ ճանաչման, ոչ էլ գումարի, այլ սիրտս ցավում է, տեսնելով որ այդ իմ ազգը այդ ծանր վիճակում, որ ստի ձևական, սուտ խոսալով, ասելով, քամի անելով, չի կարելի այս երկիրը հնարավոր է զարգացնել, ծաղկացնել, լավ փոփոխություններ լինի, որ մարդիկ լավ ապրեն, մարդիկ այսօր թե առողջապահության, թե սնվելու խնդիրը, միջազգային վերլուծաբան ներկայացնում են 18% մարդիկ սնվելու կարիք ունեն։ Պրոստը այսօր ձեր ցավը տանեմ, դա ձեր գործն է, ասում եք, բայց իմ ուզած ես ասենք թե նայելով, որ այսօր պրոբլեմներ է սարքում Ծառուկյանի գլխին 25 տարի գործանարել են, որ խոսես կխլենք, խոսես այս տունը կառնենք, ես իմ քեզ կդատապարտենք, Ծառուկյան ինչ ասի, ես պատրաստ եմ, ես իմ ասենք թե ամեն ինչ իմ հայրենիքի չեմ փող, այդ բոլոր հիմա իմ ժողովրդին բոլոր տեղերն հարցես, իմ ուզածը մեկն է, որ իմ ժողովուրդը լավ ապրի, ու դա ոչ թե միայն տակ-տակ խոսում եմ, ամբողջ կյանքս արել եմ, ստեղծել եմ, կառուցել եմ, զարգացել եմ, աշխատատեղեր եմ բացել, եկեղեցիներ եմ կառուցել, բարեգործություն եմ արել, ոլորտ չկա որ առաջ չնեմ։ Այսօր ինչքան գումար ասենք թե նայելով Ծառուկյանի վրա 250 միլիոն Ծառուկյանի վրա, Ծառուկյանը 500 միլիոն օլիմպիական կոմիտեի վրա փող է դրել, օլիմպիավան եմ կառուցել, որ աշխարհում չկա, 300 միլիոն դրել եմ իմ ազգի պատիվը բարձր պահելու համար։ Տարեկան ինչքան նվերներ, ինչքան թոշակներ ինչեր անում եմ, իրանք դրել են որ եթե մարդը կարա 500 միլիոն սպորտի վրա ծախսի, 0-ից կայացնի, հիմա Ծառուկյանը այսօր պետք է ապօրինի հարստացում։ Իմ այդ տարածքը ժողովրդին հարցեք Ծառուկյանը ինչից է սկսել, որ ամբողջը գիտեն, աշխատե, ստեղծե, կառուցե, փայաբաժին էլ հանելա։ Մարդիկ պետք է վերադառնան իրական կյանք, դադար խոսալով, սուտ ասելով, դա չի կարա երկարդիվ, արդեն տրակել է, չի կարա սուտ ասել։ Այո։ Ձեզ ինչի վերջին շրջանում հատկապես Քարոզարշավի, հատկապես դուք հայտնվեցիք իշխանությունների քննադատության թիրախում։ Եթե նայել եք բանավեճում Փաշինյանի հարցը նաև ձեզ էր ուղղված, եթե
Ուրեմն եթե ես ձերանը ոնց էր Ռոբերտ ջան, եթե ես այնտեղ էի, տեղին ամեն ինչը կպատասխանեի։ Ես ասենք դու տեսակ, որ հավաքն իմ ասենք թե մեծ հանրահավաքն է, որ ես պետք է իմ ժողովրդի հետ լինեի։ Այսինքն այսօր նայելով որ հիմնական ինչ են մարդիկ ներթանան, որ ցավոտ տեղերի խփում ես, որ լիարժեք ես ասենք թե կետ ասել եմ, ինչ խնդիր կա այսօր։ Բայց ես պատասխանում եմ։ Ինչ հարց, ասեք։ Բանավեճի ընթացքում հնչած հարցին, որ ուղղված էր ձեզ։ Ինչ էր ուղղված։ Չեք նայել բանավեճը։ Չէ, չեմ էլ նայել, այո, բայց ասեցի ես այնտեղ մարդիկ էլ ասեն, եթե ծառուկան այնտեղ չի, հարցը ինչի համար եք տալիս, ինչ ես ուզում դրանով ասես։ Ուրիշ հարցեր ունեք։ Կարծում եք թե կանցնի Ասեք։ արդեն ճնշումներ եղան անգամ քարոզարշավի օրերին, ինչ եք կարծում թե կանցնեն։ Ուրեմն դա մտավախություն է, որ այսօր տարբեր հարցով մարդիկ կան ստանելով, անհանգստացնելով, այսօր էլ ասենք թե մի 50 հոգի մեր մարդկանցից տարել են։ Անտեղի տեղ ինչ որ տանելով որ մարդիկ չզբաղվեն, բայց դրան էլ հարցի լուծում չի։ Ժողովուրդը հոգնել է, ժողովուրդը ուզում է փոփոխություն, սուտ ասելը դա ապագա չի։ Ինչ կա տնա։ Ճնշումները արդյունքի վրա չի ազդի ընտրության։ Ինչքան էլ որ ազդի, ինչքան էլ անեն, մեկը պարտված է։ Անհնար է, որ դա կարգավոր է։ Այնքան խասեց խաղաղություն, մինչև վերջը բերեց Ռուսաստանի հետ տնտեսական պատերազմ։ Տնտեսական պատերազմ դա նշանակում է, եթե տնտեսություն չկա, պետություն չկա։ Ժողովուրդը աղքատանալու է, ասենք սննկանալու են, կորցնելու են, եղած չեղածը կորցնել։ Եվրոպա մենք ուղարկել ենք մի մեքենա, որը 1000 ավտո Ռուսաստան է գնում։ Մի մեքենայով երկրի հարցկարգավորումա ժողովուրդ ջան։ Բայց ինչու եք վստահ որ Փաշինյանը պարտվելու են, ասում է 65% շեմ են հաղթահարել։ Եթե ասելով է թող ասի 95, ինչ մասը։ Բայց դուք չես գում տարբերությունը ասենք 20 թվականի, 18 թվականի ու մինչև հիմա, չէ՞ գզգում։ Կարծում եք մարդկանց մեծացել է բանը։ անգամ քարոզարշավի օրերին, ինչ եք կարծում, եթե ԿՊ-ն պարտվի, կհամակերպվի, թե երի կշարունակվեն ինչ որ։ Ով ինչ ուզում անի, ամենակարևոր ես մի բան գիտեմ, Աստված պետք է կամանա, Աստծո կամոք, որ արժան է իմ ազգի իմ ժողովուրդը, դա է լինելու է։ Աստծոց առաջ ոչ մեկ չի կարող լինի։ Դա որոշած Աստծո կամոք, ինչ պետք է լինի եւ ոնց է լինելու։ Ես նոր եմ ասում, մենք առաջի քրիստոնյա ազգն ենք, Աստված մեզնից երես չի թեքելու եւ իմ ժողովրդի առաջ լույս է բացվելու, լավ փոփոխություն լինելու, որ մարդիկ էլ կարողանան փող աշխատեն, իրենց տունը պահեն, բիզնես հիմնեն, փոքր ու միջին բիզնես, միայն ու միայն ինչքան մենք շուտ կարողանանք Քրիստոսի արձանը բացեմ, իմացեք որ տարեկան 50-ից 100 միլիարդ փող է գալու, բոլորն էլ հարստանալու են, բոլորն էլ լավ են ապրելու, туриզմը զարգանալու է, ամեն մեկ աշխատանք ունենալու, ներդրում լինելու եւ մեր երկիրը ծաղկելու է։ Հիմնավորած ես նոր եմ ասում, այսօր արդեն ամբողջ աշխարհը սպասում է գա, խնդրեմ գնացեք բարձրացեք, այսօր որով բարձրանում են։ Ես ասեմ կինոֆեստիվալին ուղարկել էի, որ ներկայացնեն առաջի էջի վրա, որ ամբողջ աշխարհը այնտեղ էր, որ փոքրիկ պետություն մեծ ամբիցիաներով։ Մենք չափից մեծ ենք բռնցրել, որ կարողանանք մեր ժողովրդին ճանաչում տանք, մեր երկրին զարգացում տանք, որ օվկիանոսից օվկիանոս իմ երկրի մասին խոսեն, իմ ժողովրդի մասին խոսեն։ Շնորհակալություն։ Նիկոլ Փաշինյանն ասում է հայ-ռուսական հարաբերություններին, այդ թվում տնտեսական խնդիրներ ստեղծում են ընդդիմադիր ուժերը, սա ինչպես դուք Այսինքն ներողություն Անդիմադիրները առավոտ երեկո ասում են, որ հարկավոր է այսօր մտածել, որտեղ Ռուսաստանը խոսում է, ասում է, հայրը մեր բարեկամներն են, մեր եղբայրներն են, հիմնական հարցը նայեք, եթե դուք շեղում եք մեզնից, ուրեմն մենք թույլ չենք տա, որ բարեկամական օգտվեք, եթե ձեզ ավելի լավ բան առաջարկում է Եվրոպան, խնդիր չկա, գնացեք, բայց մենք արդեն նայելով, որ դու մեր հետ խաղում եք, եթե տենց է, ուրեմն մենք ձեր հետ վերաբերվելու ենք, ոնց որ եվրոպական պետություն, եթե գնում եք Եվրոպա, այդքան մի բան, մարդը սպասում է, եթե գազը այսօր 170-ն է, սարքելու է 600 եվրո, տնտեսությունն էլ է կանգնելու, ժողովուրդն էլ չի օգտագործելու։ Ասենք թե այդքան եթե ամսական 160 միլիոն դոլար Հայաստան փողեր գալի տրանսֆեր, դա չի գալու։ Եթե տարեկան 3 միլիարդ, որ ասենք թե ապրանքի արտահանումից դա չիրներ, խաղողեր, չգիտեմ, գիլասեր, կոնյակեր, ինչ որ ասենք ձուկեր, ուղարկում են, հիմա դա էլ չի գալու։ Դե կարանք ապրենք, թող ապրենք, կարա դրա տակից դուրս գա թող դուրս։ Պարոն Ջանյան, ձեր որդու գործողումը երբ է Երբ ավարտվեն ժամանակ կգա, շնորհակալություն։ Նայել հենց էդ ուզում, ցաղուկյան ճաղ։ Մեյլ ուզմավորի չբերեն, աշխարհքան դեր։ Որ ես կծոտան։ Այս մարդին ոչինչ ավ։ Շատ խերար է, 100 տարի ոտի վրա ապրես, բալեքդ ապրես։ Մնացի տակ չընկնես։ Շնորհակալ եմ քույրիկ, Հա, շնորհակալ եմ։ ես կծոտան։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ապրես։
Բարև ձեզ։ Շնորհակալություն, ստեցություն դες։ Արարի մի հատ բարևի օպարն այդ տղա։ Այդ չեմպիոն դառել է ախպերս։ Սեպտեմբերն է տուն Էստոնիա։ Հիմա երկրորդ տեղ ես, թե առաջի։ Հələ չեմ կպա, սեպտեմբերին։ Հենց առաջ տեղն ես գալիս ես օպարի մոտ։ Եղավ։ Լաց, ստեցություն դες։ Ինչ բլուկ է, վրա։